Հունիսի 1-ին Մարտաշատեր Վանաձորում գործող պլազմա խանութ սրահի բակը, պլազմակենցաղային տեխնիկայի խանութը միաժամանակ հաճելի անակնկալներ մատուցեց թե վանաձորցի փոքրիկներին եւ թե մեծերին։ Խանութ սրահի նախաձեռնությամբ առաջին անգամ իրականացվող սպրինտ խաղարկությունն ուղեկցվեց վանաձորյան ռոք խմբի կատարումներով։ Ռոքային էներգետիկայով ու բարձր տրամադրությամբ ուղեկցվող համերգին անգամ հորդարատ անձրևը չխանգարեց։ Պլազմա խանութ սրահի տնօրեն Ջիվան Ջավախյանի խոսքով խաղարկության օրը միտումնավոր է ընտրվել։ Նպատակն էր ոչ միայն հաճելին մատուցել խանութից օգտվող վանաձորցիներին, այլև տոնականոր պարգևել վանաձորցի փոքրիկներին։ Համերգային ծրագրին հաջորդեց խաղարկությունը, որին մասնակցեցին խանութից կենցաղային տեխնիկա գնած մոտ 400 հաճախորդներ։ Սրանով էլ հիմք դրվեց հաճելի ավանդույթի ձևավորմանը։ Այս գեղեցիկ տոնի արդիվ ուզում եմ շնորհավորել մեր քաղաքի բոլոր երեխաներին։ Այս միջոցառումը կազմակերպել ենք մի փոքր նրանց ուրախացնելու համար, ինչպես նաև նրանց ծնողներին այդ օրական հոգսերից ազատվելու համար մի քանի ժամով։ Սա կլինի շարունակական, հաջորդ կկազմակերպենք ավելի մեծ ապրանքներով ու ավքանակով ավելի շատ։ Սառնարան, հեռուստացույց, լվացքի մեքենա, փոշեկուլ, թեյնի, հյութակամիջ և կենցաղային մեծ ու փոքր այլ ապրանքատեսակներ։ Սպրինտ խաղարկության ընթացքում բոլոր ապրանքները կտան իրենց տերերին։ Օֆելիա Բալյանը վերջերս էր պլազմա խանութ սրահից գնել գազօջախ և օթորակիչ, շահել է հարիչ։ Ասում է, շահումը տեղ կգտնի խոհանոցում, թեև մեկն արդեն ունեին։ Նախաձեռնությունը ոչ միայն հաճելի է, այլև վարակիչ։ Առաջիկայում չիր պատրաստող սարք պետք է գնեն, կգնեն հենց պլազմա խանութից, ասում է Օֆելիա Բալյանը։ Զարմացած եմ շատ, ոչ մի անգամ այսպեսի առիթ չի եղել, ուղղակի չէի էլ հավատում, ասի գնա, մի գուցե ստացվի, ու իրոք ստացվեց, շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ նման ակցիաներ են կատարում մեր ժողովրդի համար, շատ հաճելի էր, շատ ուրախ եմ։ Հա, իրոք սպասում էի ես, սպասում էի ու շահեցի, պետք էր, չունեի, շատ ուրախ եմ։ Իհարկե կօգտվեմ պլազմա խանութից, որպեսզի նորից շահեմ։ Գնել էինք գազօջախ մարտի 10-ին, խաղարկությանը շահեցինք փոշեկուլ։ Շահել եմ հեռուստացույց, շատ-շատ շնորհակալություն։ Կաշխատեմ հաջորդ անգամ էլ, ինչ որ պետք է լի, անպայման օգտվեմ այս խանութից։ Օգուտ էր, ընտանիքի համար շատ պետքական ապրանք, շատ կուլ։ Պլազմա խաղարկությունը շահել եմ ավտոմատ մեքենա։ Հուսով եմ բոլորին է բախտ վիճակի, որ շահեն այսպիսի հաջողության սարքեր։ Պլազմա խանութ սրահի հաջորդ սպրինտ խաղարկությունը կկայանա սեպտեմբերին, նախաձեռնության հեղինակները վստահեցնում են, այն աչքի կընկնի նվերների առատությամբ և ոչ միայն։ Գոհար Մովսիսյան, Վոլոդիա Ավոյան, Մոլորակ։